Կարող եմ հետևյալը ասել, դուք տեսակ պրոցեսը ինչպես ընթացավ, մենք նույնիսկ մի քանի անգամ ընդգծեցինք, որ այս պրոցեսը կարող է ընթանալ օրինական եւ լեգիտիմ ճանապարով։ Բայց քանի որ ազգային ժողովում փաստացի մեծամասնության մանդատների տեսանկյունից կարգավիճակը ունեցող ուժը որևէ միջոց չձեռնարկեց այս իրավիճակը օրինական դաշտ բերելու, դատախազությունն էլ պարզվեց, որ հայփոստի հետ կապված խնդիրներ ունի, ունեցանք այն իրավիճակը, որ փաստացի ազգային ժողովի նախագահի ընտրությունները ակնհայտ սահմանադրության խախտմամբ են ընթանում։ Զուտ ձեզ կարգը պարզաբանեմ, ազգային ժողովի նախագահ կարող է ընտրվել ազգային ժողովի ցանկացած պատգամավոր, որը առաջադրվում է։ Ազգային ժողովի պատգամավորներից յուրաքանչյուրը իր քվեարկության ժամանակ անկախ է։ Հիմա ստացվում է Մխիթար Զաքարյանը, Արթուր Սարգսյանը չկարողացան իրենց ծրագրային ելույթը ներկայացնել, իրենց պատկերացումները ներկայացնել, հետևաբար ինքնին արդեն գործընթացը այս բացակայությունից ելնելով չի կարող լինել օրինական, եւ դրա վերաբերյալ կարծում եմ, պարոն Մինասյանի խոսքից էլ էր դա հստակ, սահմանադրական դատարան համապատասխան դիմում ներկայացնելու գործընթացին մենք հետևողական ենք լինելու։ Իհարկե, մինչ այդ պետք է լինի համապատասխան ազգային ժողովի որոշումը։ Ազգային ժողովի նախագահը ընտրվում է ազգային ժողովի որոշմամբ։ Ազգային ժողովի որոշումը հենց կլինի, դրան արդեն կհաջորդեն մեր կոնկրետ գործողությունները։ Կենտրոնական ընտրական կողմից անձեռնմխելության հարցը չէր հաղթահարվել, որտեղ Վլադիմիր Վարդանյանը այդ մասին էր խոսում, նաև խորհուրդ է տալիս մասնագիտական ունակությունների մեկը մյուսի չանդրադառնան։ Այդ խոսքը ձեզ էր վերաբերում ակնհայտ։ Ես կարծում եմ, ես առաջինն էի, որ մասնագիտական ունակությունների վերաբերյալ գնահատական հնչեցրեցի։ Դրան Վլադիմիր Վարդանյանը արձագանքում էր զուտ պաշտպանական բնազդից ելնելով, բայց իրականում եթե վերջինս իր մասնագիտական խղճի նկատմամբ ազնիվ լինի, իմ կողմից հնչեցված գնահատականը միանշանակ կընդունի մի պարզ պատճառով, որ սահմանադրությունը ոնց կարող ենք մեկ հարթության մեջ դիտարկել ընտրական օրենսգրքի հետ։ Ես գիտեմ իհարկե, որ դուք հարգելի գործընկերներ, այնպես չէ, որ մեր հայրենակիցները բոլորը իրավաբաններ են, բայց առնվազն կարծում եմ բոլորը պատկերացնում են ինչ է սահմանադրությունը, ինչ է ընտրական օրենսգիրքը։ Այսպես փորձեմ պատկերավոր ցույց տալ։ Սահմանադրությունը ամենաբարձր իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթն է։ Սահմանադրական մակարդակում է պատգամավորի անձեռնմխելիության երաշխիքը։ Ընտրական օրենսգիրքը վերաբերում է ոչ թե պատգամավորին, այլ պատգամավորի թեկնածուին։ Իսկ պատգամավորի թեկնածու, գիտեք, մենք քանի ատում ենք։ Մոտ 3000։ Հիմա 3000-ին ոնց նույն հարթության մեջ դնես, ինչ 107-ին։ Բացի դրանից կարծում եմ, այդտեղ մի քիչ խնդիրը կարող է լինել այն, որ կարծես թե քրեական դատավարության նաև ոլորտում բավարար գիտելիքներ չունեն։ Քրեական դատավարության օրենսգրքի 31-35-րդ հոդվածները նույնիսկ պարտադրում են քրեական վարույթը կասեցնել, եթե գործի քննության ընթացքում ի հայտ է գալիս անձեռնմխելիության կարգավիճակ։ Իսկ այս դեպքում ի հայտ է եկել շատ հետարքիր հարց եք տալիս։ Ազգային ժողովի նիստը նախագահողը ունի պարտականություն ապահովելու ազգային ժողովի նիստի բնականոն եւ օրինական ընթացքը։ Ազգային ժողովի նախագահողը, որի դեպ պարոն Հասանովը նույն լիազորություններով է օշտված, ինչ ազգային ժողովի նախագահ, պետք է առնվազն ինքը ընդմիջում պահանջեր, անհապաղ կապ հաստատեր գլխավոր դատախազի հետ, ով որ քրեական գործի օրինականությունն է ապահովողնա։ Պատկերացրեցիք, ստեղ ազգային ժողովում պարոն Հասանովը դրսում գլխավոր դատախազը եւ պահանջեր, որ անհապաղ երկու պատգամավորները լինեն ազգային ժողովում։ Սա լիիրավ օրինական պահանջ կլիներ, նույնիսկ ոչ թե կարելի ասել պահանջ, այլ դա իրենց պարտականություններ։ Այսինքն ազգային ժողովը, եթե հետևողական չի ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքին, Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներին, բայլով պետք է հետևողական լինի։ Մենք ճիշտ հարց եք տալիս, իդեպ ես ինքս էլ հայտարարեցի, ես անձամբ գրավոր տեղեկացրել էի դատախազությանը եւ այսօր պարզեցինք, որ դատախազությունն էլ ուզում էր ինձ արձագանքեր, ուղղակի մարտահրավեր էր վրահասել իդեմս հայփոստի։ Հիմա այդպես ստացվեց, իհարկե թող բոլոր մարտահրավերներն լինեն հայփոստի պես, չէ, ստացել էին, պատասխանի մեջ էին ուշանում, այդպես էր ստացվել։ Դատախազությունից նաեւ առավոտյան ակցիան այսպես բնութագրեցին, որ անհիմն ու քաղաքական շահարկումներ իրականացող, այս մասով ինչ։ Ես կարող եմ ասել, որ մենք խոսում ենք մի դատախազության մասին, որը արդեն այնպիսի վերելքներ է
ձեռք բերում կամ արձանագրում օրինախախտումների, որ արդեն իսկապես վերջ չկա կատարելությանը չակերտեն։ Ոնց կարելի է անձեռնմխելիության ոշտված անձին առանց ԱԺ-ի համաձայնության թողել կալանավորված։ Դուք չեք պատկերացնում սրա մասշտաբը։ Հարգելի գործընկերներ, այս հարցի վերաբերյալ դուք առաջիկայում տեսնելու եք դատական ակտեր, տեսնելու եք սահմանադրական դատարանի դիրքորոշումներ, որով արձանագրվելու է այսօրվա տեղի ունեցածի իրավախախտման մասշտաբը։ Զուտ հիշեցնեմ ձեզ, դատախազության շատ մեկնաբանությունների փորձեք ըմբռնում ով մոտենալ, որտեղ դրանք բոլորը քաղաքական ճնշման պայմաններում են կատարվում։ Դուք հիշում եք, չէ՞, նույն դատախազությունն է, որ ասում էր 301 հոդվածը աշխարհի ամենահստակ հոդվածն է, աշխարհի ամենաորոշակի հոդվածն է, հետո սահմանադրական դատարանը ճանաչեց հակասահմանադրական։ Այդ նույն այն դատախազությունն է, որ ՍԴ-ի մասին ասում է, իրենք Հռոմի Պապից կաթոլիկ փորձեցին գտնվել, հետո գալիս են դատարանում ասում են, մենք երբեք նման բան չենք ասել։ Մի քիչ փորձեք ըմբռնումով մոտենալ, խնդիրը ուրիշ բանում է, որ սա ի վերջո բացասական, շատ բացասական երևույթ է ազգային ժողովի 8-րդ գումարման աշխատանքների տեսանկյունից։ Սա է ամենամեծ խնդիրը։ Նախագահի ընտրությանը չեք մասնակցելու, հստակ է, որ միջև կարծես տեսնում եք, մենք արդեն այստեղ ենք, իսկ մնացած հարցերի վերաբերյալ առաջիկայում կտեղեկացնենք, ես եմ գնամ գործընկերներից միանամ։ Եթե չկարողացաք ձեր անձեռնամխելի երկու պատրաստ շահերը պաշտպանել, ինչպես եք պատրաստվում պաշտպանել ժողովրդի եւ նաեւ գերիների շահերը հետագայում, եւ ընդհանրապես հետագա աշխատանքը ինչպես եք պատկերացնում։ Կարծում եմ դուք շահերի պաշտպանության տեսանկյունից առավել քան հստակ տեսել եք վերջին շրջանում ինչպես են կարողացել պաշտպանել։ Ես ինքս կասեմ, որ փաստաբանական ոլորտում ես իմ գործընկերների հետ միասին կարծում եմ բավականաչափ հստակ պատմություններ ունենք, թե ինչպես են կարողացել նույնիսկ ամբողջ ռեպրեսիվ քաղաքական մեխանիզմի դեմն առնել։ Ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ նույնն էլ այս դեպքում է լինելու։ Իսկ ինչ վերաբերում է ձեր բարձրաձայնած մյուս հարցերին, օրինակներից մեկը ես իմ ազգային ժողովում խոսքումս հարցադրմամբ անդրադարձա։ Դուք գիտեք, որ կա հարուցված քրեական գործ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը խախտելու, մեր ինքնիշխանությունը, մեր սահմանների անառակությունը խախտելու վերաբերյալ, եւ այդ նույն դատախազությունը, որը այդպես հերոսաբար Սյունիքի, կարելի ասել, ամենա հենց 44 օրյա պատերազմին ակտիվ մասնակցություն ունեցած համայնքապետերին կալանավորելու արցում, այդպես խրոխտ գործողություններ է ձեռնարկում, բա թող մի հատ գնա թշնամու ձերբակալի։ Ինչն է դրա դժվարությունը, որը չեն կարողանում անել։ Ինչի է, տեսել ենք ինչքան իրավապահներ ունենք։ Դուք հիշում եք այն, որ կարելի ասել միայն վերջին շրջանում ասֆալտին փռելու օպերացիաների ժամանակ քանի իրավապահներ էին։ Թվականակը ուղղակի հիշեք։ Շնորհակալություն արգելի գործընկեր։ Շնորհք է նշանակվել, արդյոք կարող էր այս իշխանությանը, այսպես ասած, ենթարկվել, ինչի մասին կարող ենք եզրակացնել ձեր խոսքը։ Ձեզ ասեմ, Արթուր Դավթյանը որպես իրավաբան իր գիտելիքների տեսանկյունից, ես դա առաջին անգամ չէ, որ ասում եմ, պատրաստված իրավաբան։ Այլ հարց է, որ որպես գլխավոր դատախազ անկախության լրջագույն դեֆիցիտ ունի։ Եվ ես օրինակ կարամ հստակ ասեմ, իմ կարծիքը այդ անկախության դեֆիցիտը նրանում է, որ Արթուր Դավթյանը միայն վերջին 2 տարիների ընթացքում 2 անգամ ստացավ իր կոչման բարձրացում։ Դուք տեղյակ եք, թե քանի անգամներ է Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարը գնում դատախազությունում շնորհավորանքներ անում, մեդալներ բաժանում, պատվոգրեր տալիս, այդ բոլորը հիշում եք։ Էլ չասեմ, բոլորդ հիշում եք, թե Սյունիքի մարզում ինչ էր կատարվում, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը բառացի Սյունիքի մարզային դատախազին, մարզային քնչականի պետին ասաց, գնացեք հլը գործ հարուցեք, մոտավոր այսպես, հասկանում եք, այսինքն նման ցուցում տալով,